Հարիգակ սիրելիներ, մեր այսօրվա ճշմարտության խոսքը հաղորդման։ Այսօր գուզենք մասնավորապես ողջունել Հնդկաստանի հայ քրիստոնյա հավատացյալները, մեր աղոթներուն մեջ եք։ Արդեն ամառ եկավ և արևմտյան երկիրներում մեջ ապրողները շատերս արձագուրդի գերթանք, որպեսզի հանգչինք մեր խնդիրները։ Սիրելիներ, կիցեք, որ այդ զանազան ցևերը, որ գտնենք, որպեսզի հանգչինք մեր այս խնդիրներեն, անոնք միան ժամանակավոր են։ Հիսուսն է ամենագարողը և ինքն է ամեն բանի մեջ լուծում դվողը։ Անցենք մեր այսօրվա նյութերուն։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ուրախ ենք մենք կրկին անգամ գտնվելու միասին և լույս եղավ հաղորդաշարի շուրջը։ Այսօր մենք նորից լինելու ենք Լեռան քարոզի շուրջը և այսօրվա մեր նյութը լինելու է ուրիշին չդատելու մասին։ Եվ պատվելի Սարգիս Բարոյանի հետ կփորձենք խորանալ այս համարների մեջ, տեսնենք թե ինչ է Հիսուս ուզում ասած լինի մեզ այս համարներով։ Պատվելի Սարգիս, ողջույն։ Ողջույն։ Ահավասիկ կտեսնենք ուրիշին դատելու այս թեման, որը որ շատ կարևոր թեմա է, անցյալում նույնն է եղել, այսօր եւս նույնն է։ Կարծես թե ճահիճ դարձած է եւ մարդկությանը կխեղդի։ Եվ մարդը արած ոչ միայն հեշտությամբ դիմացինի սխալն է տեսնում եւ դատում է, դատելու է սկսում, այլ նաև կարծես հաճույք է առնում այդ դատելուց։ Ինչպես հասկանանք Հիսուս ահավասիկ խոսա դատելու մասին եւ կասի՝ մի դատեք։ Դատելը ուղագի գաբունի մեղքի հետ։ Եվ գտեստենք աշխարհի սկիզբեն միջև վերջը։ Եվ մանավանդ աշխարհի սկիզբեն, երբ մեղքը մտավ, հազիվ մեղքը մտավ, առաջին բանը, որ գտեստենք, դատելը եղավ, երբ Աթամի եւ Եվայի պատմությունը գիրենք, եւ երբ որ Աթամ մեղքը կործե, Եվա մեղքը կործե, Աստված գուքա եւ գսե, ինչ պատահեցավ, Աթամ գթառնա եւ գսե, այդ գինը, որ ինձ դվիր, այդ գինն է մեղավորը։ Եվ ահա վասիկ գթադե գնոջ։ Եվ այդ տեղին գսկսի մեղքը, դատելը։ Եվ գտեսնենք աշխարհին միջև հիմա ինչպես հազիվ հարաբերական խնդիր գլա, գտեսնենք, որ Ադոր ինչպես եմ սիրդը այդ խնդիրին, սիրդը թադելն է, մեկը մյուսին գտադե, մեկը մյուսին գտադե, եւ հոսե որ Հիսուս կսե, թե այս նոր ուղղության մեջ, որ ես ցեզ գուդամ, ինչպես Լեռան քարոզը, Հիսուս կպատմի երկնքի թակավորության մասին, նոր թակավորության մասին, որ ինք եկավ զդեղելու, կսե այս նոր թակավորության մեջ ծեր հարաբերությունները պետք է փոխվին։ Ուրեմն այս Լեռան քարոզին այս մասը դատելու, այս 7-րդ գլխուն մեջ, որ կգարտանք, լավ գլա որ գարտանք, այս 7-րդ գլխուն մեջ կտեսնենք, թե Հիսուս շեշտը գտնի հարաբերություններուն մասին, ասկի առաջ ալ տեսանք, հայրմերին մեջ ալ տեսանք, թե ինչպես կարևոր Աստծո համար հարաբերությունները, եւ հոսարա հավասիկ շեշտը նորեն գտնի հարաբերության մասին Աստծո մարդ մարդու հետ։ Եթե գուզեք գարտանք այս հատվածները, մի տադեք, որբեսի չտադվիք, քանզի ինչ տադելով որ տադեք, անով բիդի տադվիկ, եւ ինչ չափով որ չափեք, անով բիդի չափվիկ, բիդի չափվի ցեզի։ Եվ ինչու եղբորդ աչքին մեջի շյուղը գտեսնես, ու քու աչքի մեջի քերանին չես նայես։ Կամ ինչպես կրնաս ասել քու եղբորը, թող դուր աչքի շյուղը հանեմ, եւ ահա քու աչքի մեջ քերան գա։ Գեղձավոր, առաջ քու աչքի քերանը հանե, ու յետքը բարձ բիդի տեսնես եղբորդ աչքին շյուղը հանելու։ Եվ երբ որ առաջի տողերը կսկսի Հիսուս, կարծեք թե երկրային երևույթները կկապի երկնայինի հետ, կասի ինչ դատով որ դատեք, նույն ձևով ձեզ պիտի դատի աշխարհի վերջի համար, կխոսի կարծես թե Երանի թե մեր ամեն օրվա արարքները, որ գնենք իրարու հանդեպ մարդ-մարդով կամ մեր ռած կորզունեություն, Երանի թե շատ շուտ հասկնային, թե այդ ամեն բանին արդյունքը եւ հետևանքը օրը, վերջին օրը, Թադաստանին օրը, մի դի հաճուցվի մեզի։ Ուրեմն Հոսիսուս շատ շուտ կգաբե, ինչպես ասիք, մեր հարաբերությունները երկնքի վարձատրության հետ։ Չեն կրնարսել, ես ուզածս կրնամ անել այս մարդուն, կարևոր չէ ինձի, Հիսուս դա չէ։ Ինչ չափով որ գճապես, ինչ չափով որ գվարվես, այն կարևորությունները, որ գուտաս դիմացինին հետ, նույն անոր հետևանքներն է, որ քեզ մի դի խնդրվի Թադաստանին, Թադաստանին օրը։ Եվ հոսե որ մենք ուշադիր պետք է լինենք այս կերին մեջ, ինչպես Հիսուս մեզ գսե, որ հարաբերությունները շատ կարևոր են։ Ինչու՞, քանի որ պետք է գիտնանք նախ այս հատվածի մեջ, որ ես չեմ գրնար եղբորս թաստալ, ինչեւ այն անդեմ, որ ես իմ վրաս մտածած չեմ, ես իմ վրաս այդ ժամանակը դված չեմ,
ես իմ վիճակներս չեմ քննած։ Եվ Հիսուս հոսքը ուշացիր եղեք։ Լավ է խրադել։ Լավ է շիդագծցնել։ Այո։ Բայց ուշացիր եղեք, որ Թիմացինին վարկաբեգել չլա, Թիմացինին թադելու այդ աստիճանը չլա, քանի որ ցունալ շյուղունից, անալ շյուղունի հոսքը նույնիսկ ասի, ցուն ավելի մեծ խնդրեմ ունիս, ավելի մեծ է քո խնդիրը, աչքի մեջը քերան է, անոր մեջն է բզդիկ շյուղ է։ Ուրեմն գսե թե ուշադիր եղեք այդ չափերը, որ գտնեք իրարու, քանի որ այս չափերը, որ գտնեք, ադոր հետևանք կա, ադոր հետևանք կա։ Եվ իմ ինձի հետևողները, ինձի հետևողները ուշադիր պետք է լան, ես ինչպես եմ ցեզի հետ, դու գալ նույնը պետք է լակ իրար հետ, ներող, ընդունող, սիրող։ Ուրեմն եթե Հիսուս թադեր մեզ, եթե Հիսուս սկսեր թադել մեզ, ով գարաս աշխարի մեջ, որ պիտի գնար թիմանալ Ազդոս Սրբության առջև, ով գարաս աշխարի մեջ, որ պիտի գնար մեկ վարգյան շունչ առնել Ազդո ներկայության առջև, ուրեմն եթե Աստված գհամբերե մեզ, եթե Աստված գորոշե մեզի հետ ճամփա կնալ, ուրեմն մենք էլ պետք է որոշենք մեր չորս կողմիններուն հետ ճամփա գտնել։ Թադելը թյուրին է, Թիմացինին մեղք գտնելը շատ թյուրին է, քանի որ բոլորս ունենք մեղք։ Եթե Թիմացինին նայեմ, առաջին բանը գրնամ մեղք կտեսնել, քանի որ ունի, ես ալ ունիմ։ Թադաբարների տեղեր ունի, ես ալ ունիմ։ Ուրեմն շատիր պետք է ելնանք մեր հարաբերություններուն մեջ, որ թադաբարդելը չդնենք առաջ, այլ Հիսուսի ապրելակերպը դնենք։ Անոր մա Հիսուս իր աշակերտներուն գսե, իրեն հետևողներուն գսե, որ ինձ հետևողները իմ վարվելակերպս պիտի ունենան հարաբերություններու մեջ։ Եվ ասե, որ դժպախտապար շատ քիչ կտեսնենք մեր չորս կողմիններուն հետ։ Իսկ որն է սահմանը դատելու և խորհուրդ տալու, այսինքն որտեղ է կանգնում այդ սահմանը։ Շատ պարզ է, ինչպես ասի, եթե մենք գիտենք, եթե գիտենք, թե մենք ալ մեղավոր ենք, մենք ալ թադաբարդելի տեղեր շատ ունենք, նայեցեք, եթե որ մարդիկ իրար հետ կխոսին ուրիշի մասին, եւ գդրեն այդ մարդուն, ասան կնեն, անան կնեն, ասան գրավ, ասան ըստավ, ասան, եթե քիչ մը ինքը իրեն քններ այդ վարգյան, այդ անձը, միտի անդրադառնա, որ ինքն ալ ունի սխալներ, բայց ադի ասել չէ, որ մենք չենք կրնար խրադել, քանի որ խրադը գա եւ թադաբարդելը գա, գրնամ խրադել ասելով եղբայրս, ես կգարձեմ, որ այս հարցին մեջ ասան գնես դերևս ավելի լավ գլա, այս ճեւով ունես դերևս ավելի լավ գլա, եւ ոչ թե ասել, որ ցուն ասան գես կամ ցուն անան գես, մեջը տպնանք մարդկանց էյության, այլ պետք է ցցնենք սխալը շիտագեն։ Ուրեմն ասոր մեջ խելացիության եւ իմաստության հարց կա, որ չեմ կրնար ես թադաբարդել մեկում, իրավունք չունեմ թադաբարդելու, քանի որ ես թադաբարդող եմ, ես թադաբարդվող գրնամ լալ, այո, բայց գնամ խրադել։ Մենք իբր հովիվ սխալներ եւ օրգանեսնանք հավատացյալներու կխրադենք, կսենք ուշադիր եղեք Աստծո խոսքը, հավասիկ մեզ ինչ կսե, բայց չենք կրնար թադաբարդել, թադաբարդելը ցելի մարդկանց ինչպես է հարաբերություններ գդրել, մեկ կողմ դնել, թադաբարդելը ցելի դուրս անել։ Մենք իրավունք չունենք մարդկանց այդ մեր հարաբերությունները դուրս անել կամ մարդումը վրընդել մեր հարաբերություններու մեջ, քանի որ անի մեղավոր է։ Գրնանք ասել սխալներ կան, գրնանք ասել, որ այդ մարդու մեջ սխալներ կան, եւ այդ սխալները գրնանք ճշտել, եթե գալերի, եթե շփախտապար, շատեր չեն ուզեր շտկվել, չեն ուզեր խրատներ, ադուրի շարց, բայց իրավունք չունենք դադարդելու։ Մենք իրավունք ունենք շտկելու, խրատելու, մինչեւ այն ամենը, որ Թիմացինը ուզե։ Շատ անգամ մարդիկ կսեն, այլևս մի խոսիր հետս այս նիտով, ազատ պետք է ցկենք, չենք կնար դադարդել, պետք է ժամանակ տանք մինչեւ խրատը։ Կեղծավորության մասին կխոսիք, ասի կեղծավորներ։ Այս կեղծավոր բառը, որ կուզենք ավելի խորանալ, ինչպես հասկանալ, դատապարտությունը ինչի կուզի ասի կեղծավորներ, դատապարտել բառը կհամեմատի կեղծավորների հետ։ Ավելի շատ կհամապատասխանի կեղծավոր բառը, կհամապատասխանի մարդուն վարվելակերպին հետ։ Այս մարդը, որ օրինակը Հիսուս կարնե, այն մարդը, որ իր աչքին քերանը չտեսներ եւ Թիմացինին շուղը գտեսնե, մեկ խոսքով իր խնդիրները չտեսներ եւ Թիմացինին բզդիկ խնդիրները գտեսնե, գեղձավոր գսե Հիսուս, գեղձավոր գսե, եւ մենք չէ ադիադոր փախինք այդ բարեն, այսօր շատերս գեղձավորություն ունենք, շատերս գեղձավոր ենք, քանի որ մեր սխալները չենք տեսներ եւ Թիմացինին գդդաբարդենք, մեջտեղ գահանենք, իրար դանցնենք, Թիմացինին սխալը գծցնենք եւ գուզենք, որ ամեն մարդ գիտնա նոր սխալը, այսօր գտեսնենք դժբախտաբար զույգերու մեջ,
վերեսնենք որ գինը ամուսնենք ուզե բաժնվել գինը մինչև վերջին ծայր ամուսինի սխալները պետքի փնդրե եւ աշխարհին պիտի պատմե որ ամուսինը սխալ ելնե եւ ինքը արդարացած ուրեմն այս հարցին մեջ թադաբարդելու հարցին յետևը ինչպես եմ հանկույզը կամ շարժարիթը ինչ է մարդուն մարդուն շարժարի դա է որ ինք արդարանա ինք արդարանու համար թիմացնին պիտի թադաբարդի որ թիմացնին մեղքը ծծնելով ինք արդարությունը ծծ ինք իբրտե արդարի անոմալ գսի դուն գերձավոր ես գսի Հիսուս գերձավոր ենք եթե մենք մեզ արդարացնելու համար թիմացնին սխալը պիտի ծծնենք ասի գերձավորություն է կամ մենք կար ունենք այդ մեղքը դերևս թիմացնին մեղքը ունենք բայց դարբեր դեղը դարբեր մեղքեր ունենք չբահենք ադիգա պետք է որ ադիգա նաև սվի եւ շտկվի այս հարցին մեջ մեր ուղակի Հիսուս այս լեռան քարոզը որ ժողովրդին կսովորեցնի սովորեցնելու հետ մեկտեղ ինքը յուրաքանչյուր պարագայի մեջ օրինակ եղավ եւ շատ դեպքեր կա օրինակներ կա ավետարանի մեջ որ ինքը Հիսուս նույն ձևով կառաջնորդվի տարբեր օրինակներով այս դատելու մասին ինչ օրինակ ինչ կարող ինչով կարող ենք առաջ ինչ օրինակ կարող ենք բերել ուղղակի որպես Հիսուս օրինակ դատապարտելու նկատմամբ կան շատ դեպքեր շատ բոլոր նոր գդագարանը եւ ավետարանները մեզ գսրվեցին թե Հիսուս ինչպես գվարվի մեղավորներուն հետ Հիսուս Սուրբը լավով ինչպես քիչ առաջ սինորեն գնամսել թե Հիսուս Սուրբը լալով գրնա այսօր ամեն մեկուն դատապարտել եւ երբ որ գնայինք նոր գդագարանը եւ ավետարանները եւ որ գդարտան կտեսնենք որ Հիսուս այդպես չրավ Հիսուս միայն այդ մարդկանց որ գգարձեին թե իրենք լավ են այդ մարդկանց շատ խիստ հանդիմանեց բայց այդ մարդիկ որ մեղավորներ էին եւ մեղքի մեջ էին Հիսուս առիթը դվավ որ այդ մարդիկ այդ վիճակին դուրս եկան օրինակ ունենք այս Հովաննու քրքին մեջ այդ օրինակը որ ես կսիրեմ այդ օրինակը օրինակ համար գսե այդ բորնիկ գնոց պատմությունն է թե ինչպես փարիսեցիները քահանաներ Փռնեցին բորնիկ գինը իր սխալին մեջ, ուրեմն ասոր մեջ սդախոսություն չի կա, իսկապես աղդոտ բորնիկ գինը մներ։ Եվ իրենց օրենքով եւ սխալներուն մեջ փռնված, ուրեմն փաստված բան մներ, այդպես օդի մեջ գախված բաներ չէ, քանի որ գուզեմ շեշտել, մինչեւ այնտեղ որ փամը չփաստենք, չխոսին գդոր մասին։ Շատերը կխոսին ասոր անոր կդադարդեն, կգարձեն թե այդպես է, իրենց երևակայությունով, իրենց ըսկացումներով ես գիտեմ որ անի անանգի։ Աճկով չի դեսան։ Փաստ չի գա, բայց իրենք գիտեն։ Ասիալ քիչը հետամնաց մտայնություն է, որ եթե մեր հավատացյալները եւ մեր հայրենագիսները լսեն, եթե շտկեն լավ գլա։ Հոս ինչ կմտահի։ Կահանաներ գտեսնեն այդ գնոջ իր աղդոդության մեջ գբռնվի։ Եվ գբերեն սուկիր կմեզի գսե, զանիգա գսե մեջտեղը գայնեցուցին։ Գնոջ մեջտեղը գայնեցուցին, ժողովուրդին մեջտեղը գգարտակացի սիրելներ Հովաննես Հովաննու ավետարան 8-րդ գլուխ։ Ուրեմն մեջտեղը կգայնեցնեն։ Այո։ Հրապարակի։ Հրապարակի վրա, որ ամեն մարդ տեսնի, որ անոր սխալը տեսնելով շատերս են ամանաման մենք անանք չենք։ Եվ այդպես կնի։ Եվ գսեն մեր օրենքին համաձայն այս գինը պետք է քարգոծվի։ Աստուծո օրենքին համաձայն, 5 գդագարանի Մովսեսի օրենքին համաձայն, այդ գինը պետք է քարգոծվի, քանի որ մեղավոր է։ Մեղքը Աստված չի գտնար հանդուրժել։ Եթե մեկ մեղքը կորզի Աստված չի գտնար հանդուրժել։ Մեղքը պետք է պատճվի։ Այո։ Եվ ահամասի կահանաները այդ մասը առնելով գուքան եւ մեջտեղ գբերեն եւ գսկսին քարեր առնել, որ այդ կնոջ քարգոցեն, ասելով որ թուն մեղավոր ես, մենք քեզ պիտի դատաբարնենք, մենք քեզ պիտի պատճենք, մենք քեզ պիտի քարգոցենք։ Եվ ահամասի Հիսուս հոն է։ Պատմությունը մեզ գսե Հիսուս հոն նստած քերինը գկրեր։ Հալելույա, արդյոք ինչ գկրեր։ Գկրեր։ Եվ ահավասիկ Հիսուսի եկան։ Եվ իրեն ասին ինչ պետք է ունենք։ Իրենք արդեն որոշած են։ Իրենք արդեն որոշած են քարգոցել այդ կնոջ, ինչպես շատեր։ Որոշած են իրենց մտքին մեջ չարություն անել ուրիշին։ Եվ թեր աստուծմե ուղություն կսպասեն, բայց արդեն որոշել են իրենք։ Հիսուս ինչ կսե։ Հիսուս կսե, եթե կսե ցեզ մի անմեղ մեկը գա, թող առաջին քարն է դե ահավասիկ հոյակապ խոսք այո եթե ցեզ մի անմեղ մեկը գա եթե դուք սիրելի կհանաներ այս կնոջ մի ավելի լավ եք քարն է դեցեք հիմա թուրսի նայվածքով բիդի ասենք որ անշուշտ կհանաները կհանան են
ասենք թե հավատացյալ մարդիկ են հիմա կհանդանենալ մորթակա ժողովուրդը որ փարեսիրտ մարդիկ են դու ներնին կացող ընտանիքին բահող մարդիկ են եւ օրենք կպահեն եւ օրենքը կպահեն անոնք փախտադելով բորնիկին հետ անշուշտ անոնք ավելի լավ են այսպես արդակին ծևով բայց Հիսուսի խոսքը շատ ավելի խորուն է Okay, շատ լավ, դուք բորնիկ չեք, բորնիկության մեղքը չրիք, շատ լավ, բայց արդյոք դուք այդ բորնիկեն որ չափ լավ եք, եթե մտքերնիդ մեջ ադոդություն ըրիք, եթե ձեր նայվածքը արդեն ադոդ էր, եթե ձեր բերանը արդեն մարդիկ սպաննեց, դուք ալ իր մեջ շատ հերու փամը չեք, անոր համար Հիսուս ասավ, եթե դուք ամեղ եք, ձեր մեջ եթե ամեղ մեկը գա, թող առաջին քարը նետե։ Այո։ Եվ սուրբ գիրքը մեզ գսե, անոնք գսե իրենց խղճմը դանկեն հանդիմանվելով մեգիկ, մեգիկ հերացան։ Եթե ամեն մեգերնից կարենայինք մենք մեզի քիչ մը լսել։ Այո, մեր մեղքը դերևս մյուսին մեզ մեծ բան չէ։ Ու քան երբեմն մարդիկ գսեն, «Պատվելի, ի՞նչ մեծ բան էր ավ»։ Գրնալալ շատ մեծ մեղք կրած է։ Բայց անոր դիմացը թուն ինչ կրած է։ Թունալ անգելավը չես։ Ուրեմն Հիսուս ինչ գսե։ Եթե գսա ամենը թողնե դե կարը մեկը չնե դեր։ Ամենապատ մեկ մեկ կհերանան։ Եվ նայեցեք ամենեն կարևորը։ Քանի որ ինձի մարդկանց նայվածքը չէ կարևոր, Հիսուսին նայվածքն է կարևոր այս հատվածի մեջ։ Հիսուս գսես ու գիրքը 9-րդ համարը մինակ մնաց այդ գնոջ հետ մեջտեղը։ Հիսուս բոլորը փախան, բոլորը փախան։ Հիսուս այդ ամեղը մնաց այդ գնոջ հետ, որ աղտոտ բորնիկ էր։ Ամեղը աղդոդին հետ հոյակապ եւ ի՞նչ կպատահյուն հոն պետք է թադաբարդություն հոն պետք է ամեղը թադաբարդեր այդ կնոջ քանի որ ամեղ է ինչպես Հիսուս չի թադաբարդեց քանի որ Հիսուս սեր է եկավ ներելու եւ ահա ասի կնոջ կսե եսալ չեմ թադաբարդեր քեզ եսալ չեմ թադաբարդեր քեզ քնա ու ասկե հետո մեղք մի գործեր Հիսուս մեղքը չընդունի Հիսուս չսեր վրաս չունի մեղք գործեցիր ամենից մեղավոր ենք շարունակենք անանք ոչ Հիսուս գսե չեմ թադաբարդեր քեզի մեի մնալ արիդ կուդամ քնա բայց ասկեվեջ գյանքդ փոխի քնա եւ ասկեվեջ բորնեգություն միներ անուդություն միներ մեղք մի գործեր սուտ մի խոսիր քնա գյանքդ փոխի եւ այս բանն է որ դերը մեզի գսե ես դեռ չեմ թադաբարդեր ձեզ թունալ մի թադաբարդեր ուրիշին քանի որ թուն անգե ի չես մի թադաբարդեր ես հա չեմ թադաբարդեր բայց քիցիր որ քեզի արիդ կուդամ որ շտկես քո կյանքդ, օրտնես քո կյանքդ, փոխես քո կյանքդ։ Եվ ասի գա, եւ որ մենք պետք է սորվին մի թադեր, որ չի տադվիս։ Բայց եթե թադես, այն չէ որ թադես։ Թադաստանի նորմը օրը պիտի թադի Աստված քեզ։ Բայց միջ այդ Աստված արիդ քո դա մեզի, որ մենք զղջանք, որ մենք ապաշխարենք, որ մենք դառնանք, որ մենք ասենք այո դեր, ես Թիմացին աշչապ տարի է իր մեղքը գրեսնեմ եւ գմորնամ իմ մեղքս ները ինձ դեր։ Եվ գիտեմ որ շատ մը ընտանիքներ այս վիճակի մեջ են, շատ մը անձեր այս հիվանդության մեջ են, ասի մեծ հիվանդություն է, մեղքի վիրուսն է, որ եկած է Աստված գուզե ալի քանդել, խաչին վրա Հիսուս քանդեց այդ, որ մենք կարենանք ազատ ապրել։ Տիրոջը այդ ներում ապրելով մենք կան կարենանք ներում գտնել ուրիշներուն հետ։ Եվ վերադառնալով Լեռան քարոզի մեջ 7-րդ գլուխ 12-րդ համարը հետեւյալ խոսքերով Հիսուս կվերջացնի. ուստի ամեն ինչ որ կուզեք որ մարդիկ ձեզ ինեն դուք ալ անոնց այդպես երեք քանզի այս է օրենք եւ մարգարեները ինչ հոյակապ տողեր են սրանք եւ թերևս մարդ հավատք չունենա այո կարծես այս տողով եթե կարողանա այս անի քաղաքակրթության գագաթնակետն է հասել այս տողով այո եւ կուզեի ուղակի օրինակ վերել սրանից քանի տարի առաջ թղթապանակս կորցրեցի մեկ գողացավ կողքիցս եւ տարել էր մեջի դրամերն էր հաներ եւ երիտասարդը մը ինձի հերազանի անում մի քանի օր հետո ասելով որ քանի որ մեջը իմ փաստա թղթերը կար եւ ինձ քթել էր ասելով որ ձեր թղթերը քթել եմ փախքինգեն վերցրել եմ եւ մեջ լինելով տարբեր տեսակի կարեւոր թուղթեր քարտեր դրամային չեկեր եւ այդ անձը այն ձևով ինձի տվեց տեղը տեղին որ կարող էր վերցնել եւ իրեն օգուտ լինել ավասիկ վիճակ որ երիտասարդին ասեցի քեզ նմանները քիչ են այս աշխարհում պետք է շատ լինի եւ եթե յուրաքանչյուրը կարողանա այս սկզբունքով ապրել թերեւս
այն դրախտը որ երկնային թակավորությունը Հիսուս ասեց ահավասիկ եկավ երկիր հիմի ձեր մեջ կապ այո այո ինչպես ասի ասի ճիշտ այդ գեդը եթե ինչպես որ մենք ուզենք որ ուրիշներ ընեն մեզի մենք հալադոր պես ընենք ես այսպեսով գնանք փակել այս նյութը բարձավես ասելով սիրելիներ ինչ որ գուզեք ուրիշներ ընեն ձեզի դուք հալադ երեք գուզեք որ մարդիկ ձեզ ընդունին ներեն սիրեն հարկեն դու գալա դիգարի մի նայեք անոնց մեղքերում քան որ դու գալ մեղավոր եք մենք էլ մեղավոր ենք բայց խնդրենք դիրոճմե որ մեզ այդ իմաստությունը դա դեր դու մեզ չես տա դեր մեզ դեր շնոր կնես մենք էլ դեր շնոր կնենք մեր չորս կողմիներուն այս է օրենքը այս է մարգարեությունը այս է ճշմարիտ ուղությունը այս է դերևս մեր ցանկին բժշկությունը շադեր հիվանդեն բայց դերևս այս դողին մեջ մտնելով հավատքի կայլ մնանելով իրենք ալ պիտի բժշկվին, իրենց ընտանիքն ալ պիտի բժշկվի, եւ իրենց չորս կողմն ալ պիտի օրտնվի, եւ վստահ են որ մեր հայ ասկն ալ պիտի օրտնվի, եթե մենք ալ կարենանք այս Հիսուսի կարևոր խոսքին մեջ մտնել եւ քալել։ Շնորհակալություն Սարգիս եղբայր։ Սիրելիները հավասիկ մեր հաղորդումը մտեցավ իր ավարտին եւ կտեսնենք այս խոսքերը որ Հիսուս ասի՝ մի դատեք, քանի ինչ դատով որ դատեք դուք պետք է դատվեք։ Հավատացեք այս խոսքերին եւ սա ճշմարտություն է։ Եվ թերևս դատվելու բաժինը մի կողմ դնելով եթե կարողանանք այս խոսքը իրոք ապրենք որ ինչ որ կուզենք ուրիշները մեզանի մենք էլ իրենց անենք ավասիկ մենք կարող ենք այս Հիսուսի խորհուրդներով առաջ գնալ եւ թերևս կառուցել մեր երկիրը ինչպես որ երազում ենք ծտեսություն մի շնոր հանդիպում ջերմակ են ո՞վ ջերմակ չեն բայց լեցուն բամբակ կա գլուխի վրա բազերի փոխարեն բամբակ կա չի գլուխից վրա ո՞չ լան այցեք ռոզը բանը շիներ է լեցուն բամբակով այո այո ես ձեզի եւ ձեզի համար շատ հետաքրքիր ձեռային աշխատանք շինենեմ որ նրա հետ պատմություն պատմեմ Ինչ պատմություն։ Ես այսօր ձեզի պիտի պատմեմ Բարի Հովիվի պատմությունը, որ կգտնվի Աստվածաշունչի Նոր Կտակարանի մեջ, Մատթեոս գիրքի մեջ, 18-րդ գլուխ, համարներ 12-ից 14։ Սիրելի փոքրիկներ, գիտեք, որ Հիսուս միշտ գեղեցիկ պատմություններ կպատմեր։ Ուրեմն, մի օր Հիսուսը կպատմեր, որ Հովիվ մկար։ Հովիվը ուներ 100 հատ ոչխարներ, ամեն օր կտաներ այգիների մեջ, եւ ոչխարները գվազվզեին, աչ, ձախ, շատ ուրախ էին, եւ այս հովիվը բոլոր ոչխարներին շատ կսիրեր եւ ամենուն կճանչնար։ Մեկ հատ ոչխար կար, որ անունը Բաբկեն էր։ Ինչ էր անունը? Բաբկեն։ Բաբկենը մի քիչ չարաճիճի ոչխար էր եւ օրը որոշեց որ երթա կողքի քովի այգիները եւ տեսնա ինչ կպատահի հոն ուրեմն գնաց շատ հեռու այգիները գնաց եւ տեսա որ ճամփան չի գտնա հետ դառնալու համար տեսավ որ կորցվել է աման ասավ ես ինչպես վերադառնամ մտավ անտարի մեջ եւ այդ անտարի մեջ փուշեր կային եւ արդեն արևը պիտի մար մտներ եւ գիշեր պիտի լար ինչ պիտի ներ մեր բաբկենը կորցվավ եւ շատ զղճած բաբկենը որ իր բարի հովիվեն հեռացավ մեզի կնանի քիչմը բաբկենը Մենք գիտենք, որ շիտակ ճամփա պիտի երթանք, որ մեր ծնողների եւ մեծ հոգիներին պիտի լսենք, բայց նորեն կշարունակենք սխալ ճամփա վերցնել, կարծելով, որ այդ սխալ ճամփաները մեզի ավելի լավ են։
բայց այդ սխալ ճամփաները մեզի կինացնեն եւ կհիաստապեցնեն։ Եվ կսկսենք ուզենալ դուրս ելնել այդ ճամփաներեն եւ կուզենայինք, որ այդ սխալ ճամփաներեն երբեք առած չլային։ Բայց դես Նոեմի, սուպ գիրքը մեզի կասի, թե եւ սխալ ճամփա սկսենք առնելու, երբեք ուշ չհետ դառնալ, ճիշտ ճամփու մեջ քայլեր Աստծո օգնությունով։ Ուրեմն մեր հովիվը ամեն նիշեր գհաշվեր իր ոչխարները, որ տեսներ ամեն հոն են, թե հոն չեն։ Ուրեմն սկսեց 1 Հակոբ, 2 Արմինե, 3 Գայանե, 4 Սակո, 96 Մասիս, 97 Նաթալի, 98 Աննա, 99 Ավետիս, 100 Բաբկեն։ Ասամ 100 Բաբկեն։ Անդրադարձավ հովիվը, որ Բաբկենը չկար։ Ո՞ր է գնաց է Բաբկենը։ Բաբկեն, կանչեց հովիվը։ Բաբկեն, նորեն կանչեց հովիվը, բայց չկար Բաբկենը։ Ուր քնդրես չկա։ Ուրեմն հովիվը որոշեց 99 մյուս ոչխարներին ձգտելով Էրթա եւ քնդրե Բաբկենին։ Մտավ անտարի մեջ։ Բաբկեն, Բաբկեն կանչեց։ Ուր ես, Եգուր։ Բաբկեն ասեց. Աջ, ցախ եւ ավելի մտավ ուրիշ անտարների մեջ։ Մի անգամ էլ լսեց Գիտա, որ Բաբկենն է։ Վազա փուշերը ասկո անկո նետելով տեսա, որ Բաբկենը ընկել է փոսի մեջ եւ չի գրնա դուրս ելել եւ կորցված է։ Գիտեք ինչ եղավ, սիրելի փոքրիկներ։ Բաբկենը երբ որ տեսավ իր բարի հովիվին, թռավ ձերքերի մեջ եւ վստահ եմ, որ լզեց երեսը, անչափ ուրախ էր, որ վերջապես իր հովիվը գտավ իրեն։ Գիտեք, քանի որ Բաբկենը շատ ապահով կզգար իր բարի հովիվի ձեռքերում մեջ, պաշտպանված կզգար, եւ հովիվը Բաբկենին դրավ ուսերին վրա եւ ուրախ վերադարձան իրենց այգին մեջ։ Երբ որ հասավ այգի մեջ, մեծ հանդեսերին պարեցին, ուրախացան, քանի որ 100-րդ ոչխարը գտնվեցավ։ Գիտեք ինչ է փոքրիկներ, նույն բանն ալ Աստծո հետ կպատահի մեզի։ Աստված անչափ մեր բոլորին կսիրե, որ չի ուզեր, որ որևէ մեկս կորցվենք, կուզե մեզի պահի, պաշտպանի իր սուրբ ձեռքերուն մեջ, չի ուզեր, որ մենք չարաճճի կամ սխալ ճամփաներ երթանք, չի ուզեր, որ մենք կորցվենք իր խոսքեն հեռու, քանի որ մեզի շատ կսիրե եւ չի ուզեր, որ որևէ մեկս ինքնանք կորցվին։ Բայց ով է Հիսուսի պատմության մեջ հովիվը։ Նա Հիսուսն է, Հիսուսն է մեր բոլորի բարի հովիվը։ Իսկ ով են Հիսուսի պատմության մեջ ոչխարները։ Մենք ենք ոչխարները։ Հիսուս իբր հովիվ կուզե մեր բոլորին առաջնորդի դեպի կանաչ, խաղաղ այգիներ, կուզե միշտ իր ձեռքերում մեջ մեզի պահե, որ մեզի պաշտպանե եւ միշտ մեր քովը ըլլա։ Բայց պատմության մեջ է սիր, որ հովիվը բոլոր ոչխարների անունը գիտե։ Այո, Մարիանա, Տեր Հիսուս մեր բոլորի անունը գիտե։ Ուրեմն ինձ էլ է ճանաչում Հիսուսը։ Այո, Անի, Հիսուս քեզի էլ է ճանաչում, նաև քեզի, ինձի եւ ձեզի, ձեր բոլորին ճանաչում է Հիսուս։ Եվ գիտեք, սիրելիներ, Հիսուս շատ կուրախանա, երբ որ իրեն կհետևինք, կուզե միշտ մեզի պաշտպանել Հիսուս։ Եվ գրված է Ռուկաս գրքի մեջ 15-րդ գլուխ 10-րդ համարի մեջ, այսպես ալ ձեզի կսեմ, ուրախություն կլա Աստծո հրեշտակներուն առջև մեկ մեղավորի համար, որ կաբաշխարե, կնշանակե, որ Հիսուս չուզե, որ մենք սխալ ճամփաներ ենք, եւ երբ որ սխալ ճամփաներ կերթանք, կուզե մենք անդրադառնանք եւ վերադառնանք շուտ վազելով դեպի Հիսուս։ Ռոզ, հիշելու համար այս գերեցիկ պատմությունը ես էլ եմ ուզում այս ձեռային աշխատանք ունենալ։ Շատ լավ, Անա,
Ուրեմն փոքրիկներ, դուք որ տուն ունեք, լավ ձեր աչուկները բացեք, ձեր ականջները բացեք, պիտի ձեզի ասենք, սովորացնենք, ինչպես կրնակ դուքալ աս ձեր այն աշխատանքը ունենալ ձեր տունի մեջ։ Նախ երբ առաջ մեծ կարտոնի թուղթի վրա գծե ոչխարներ եւ գառնուկներ։ Եթե չես կարող, օգնություն խնդրեք ու ընտանիքիդ մեծ անդամներին։ Հետո նկարե մեծոտ ոչխար այսպիսի պին կարտոնի թուղթի վրա։ Հետո կտրե ուշադրությամբ շուրջը, գլուխը, մարմինը, ոտքերը։ Եթե չես կարող, օգնություն խնդրե ընտանիքիդ մեծ անդամներից։ Ոչխարը չէ որ բուրդունի, ուրեմն պետք է փակցնեք բամբակը գլուխին։ Բայց ուշադիր եղեք, որ չգտնի մատերի։ Ոչխարի ոտքերի վերևի մասը ծակեցեք եւ իր մարմինի ցածի մասը ծակեցեք։ Հետո ասանքամով մեջը անցուցեք եւ մի մորանակ յետևեն ամրացնեք։ Հետո պետք ունի սմիթել կապելու համար այս ոտքը մյուս ոտքին եւ երկրորդ թել, որ մեջտեղից կացած։ Տա-տա։ Իսկ գլուխի հետևի մասը փակցրու ասանք փակցնելիք խմորով։ Այս նկարչությունը փակցրու քոսենյակի մեջ, երբ որ չարչես եղի փակցրու գլուխը հովիվի մոտ, երբ որ չարես եղի հերու։ Ահամ, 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 սիրելի փոքրիկներ, հույսով եմ, որ դուք այս ոչխարի գլուխը շատ ավելի դպիտի դնեք դեպի հովիվը, քան թե մյուս կողմը։ Սիրելի փոքրիկներ, այսպեսով գվերջանա մեր այսօրվա հայտագիրը։ Հույսով եմ, որ շատ սիրեցիք եւ լավ հասկացաք բարի հովիվի պատմությունը, որ գտնվի Մատթեոս գրքի մեջ, 18-րդ գլուխ, համարներ 12-ից 14։ Ցտեսություն։ Ցտեսություն։Այսպեսով վերջը գտնեմ եր այսօրվա հաղորդումը։ Ձեզի թարցյալ ժամատություն գտանք ամսվա 2-րդ և 4-րդ գիրագիները։ Մի մորնակ այցելել մեր գայքը, ուր գնանք տեղեկացնել մեզ ձեր աղոթքի նյութերը, հարցումները և ձեր նվիրատությունները մեր այս հաղորդումներում բարելավման և հարավ դևման համար։ Ձեր օրդն է ձեզ, ցտեսություն։